Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը Շուշիի հետ կապված։ Ես ձեր կարծիքն եմ ուզում իմանալ, դուք ինչպես եք ընկալել այդ հայտարարությունը, երբ Նիկոլ Փաշինյանը ասում է 90% ադրբեջանցիներով բնակեցված Շուշին ուզում եք համարել ադրբեջանական, ասեք դուք ինչպես եք ընկալել նրա այդ հայտարարությունը։ Ես կարծում եմ նման հարցով պետք է դիմել վարչապետի մամուլի խոսնակին, եւ վարչապետի մեկնաբանությունները բազմաթիվ են։ Քանի որ ինքը ցանկանում էր հարցադրել, թեկուզ այդ կարգավիճակով, իր այդ կարգավիճակով, այսինքն 90% եւ ավելի բնակչությամբ Շուշին ձեզ համար հայկական է։ Շուշին պատմական հայկական քաղաք է ինձ համար, որը հիմնվել է հայերի կողմից, որը Արցախի սիրտն է, որը Արցախի հպարտությունը եւ գեղեցկությունն է, որը ռազմական պարտության ընթացքում եւ արդյունքում անցել է Ադրբեջանի զորքերի վերահսկողության տակ, բայց պետք է նշել, որ Արցախի կարգավիճակը դեռևս առկա է կարգավորման ԵՀԿ Միսկի համանախագահությունների դիվանագիտության երեկվա հայտարարությունները խմբակցությունում ճիշտ են ընկալել։ Իմ երեկվա հայտարարությունները, քանի որ ես ախին ասացի, որ գոյություն չեն ունեցել, դժվար թե կարելի է ես ասել եմ, նորից եմ ասում, միայն այն բան, որ հայերից լավ պատմական մեջբերումներ անել որևէ մեկը չի կարող։ Եվ քննարկման համատեքստում այդ խոսակցությունը անարդյունավետ է։